Ես կարծում եմ, որ որևէ ողջախոհ, ռացիոնալ, հանրույթ, եւ սա կարծում եմ, այս պնդումը ճշտանուն իսկ անհատի մակարդակում, հա, մշտապես պետք է ջանքեր գործադրի նոր եւ նոր դաշնակիցներ եւ աջակիցներ փնտրելու ուղղությամբ։ Առավել եւս մեր համար դա ակնհայտ էր եւ մեր համար դա հրամայական էր, այնպիսի աղետից հետո, ինչպիսի 2020 թվականի պատերազմը եւ դրան հաջորդած այդ նույն ուղությամբ գործընթացները եւս նկատի ունեմ, մենք տեսանք, բախվեցինք մի իրավիճակի, երբ մեր դաշնակցային գործող ամրագրված մեխանիզմները համենայն դեպս մեր ակնկալիքները որևէ կերպ չարդարացվեցին, հաճախ մեր կողմից հնչեցին գնահատականներ, որ մենք հականատես եղանք այդ մեխանիզմների չգործելուն եւ հետեւաբար այս պայմաններում, թե ես իմ խոսքի սկզբում ասացի, որ առհասարակ դարշակ ողջամիտ գործընթացա, բայց առավելևս այս պայմաններում բնական է, որ մեր երկիրը պետք է փորձի գտնել նոր դաշնակիցներ իր առաջին հերթին անվտանգային մտահոգությունները փառատելու կամ անվտանգային կարիքները լուծելու ուղղությամբ։ Եթե դուք նկատի ունեք ֆորմալ ռազմաքաղաքական, շատ ֆորմալ, հա, ռազմաքաղաքական դաշինքների ստեղծման վերաբերյալ նոր փաստաթղթեր, ապա ինքներդ եք գիտեք ձեր հարցի պատասխանը, ոչ այդպեսի փաստաթուղթ չի կնքվել, այսինքն դա չէ կարող գաղտնել, բայց եթե մենք հարցին նայենք ոչ շատ ֆորմալ մոտեցմամբ, այլ ըստեղության եւ հոբովանդակային, մենք գիտենք, որ գործարկվել են մեխանիզմներ, որոնք այո, ավելացրել են անվտանգության աստիճանը, օրինակ Հայաստան-Ադրբեջան սահմանին, եւ մենք այդպես ենք գնահատում եւ կայունության եւ անվտանգության աստիճանը, եւ մենք այդպեսին ենք գնահատում, օրինակ Եվրոպական միության առաքելությունը, մենք այդպեսին ենք գնահատում մեր տարածաշրջանի եւ մեր սերտ գործընկերների հայտարարությունները, մենք բազմաթիվ հայտարարություն ենք լսել, օրինակ Իրանի Իսլամական Հանրապետությունից այն մասին, որ տարածաշրջանում երկրների տարածքային ամբողջականությունները եւ սահմանների անփոփոխելիությունը հիմնարար սկզբունք են իրենց համար, մենք այդպիսի պնդումներ հայտարարություն ենք լսել բազմաթիվ այլ մայրաքաղաքներից, գործադիր մարմիններից, երկրների ղեկավարներից, կազմակերպություններից, հաշվի առնելով, որ սա մեր թիվ 1 ակնկալիքն է այսօր մեր անվտանգության ապահովման ուղղությամբ, այն է կրկին ու կրկին ունենալ հավաստիացումներ, որ մեր տարածքային ամբողջականություն չի խախտի եւ մեր սահմանները չեն խախտի եւ սահմանների նոր այսպես ստեղծագործ մոտեցմամբ գծելը չի սպասվում մեր տարածաշրջանին, այս համար չափազանց կարևոր են հնչում այդ նշածս հայտարարությունը։ Ես ցավում եմ, բայց դուք հասկացա հարցը, ես ցավում եմ, բայց դուք երևի լավ չեք հիշում, կամ հաշվի առնելով գուցե որ որոշակի նոտեցումներ ներկայացնում նաև, պետք է ասեմ, որ փորձը ցույց տվեց, որ ոչ միայն հայտարարությունները, այլև գրված, ստորագրված դաշնակցային պարտավորությունները չեն գործում, եւ այս ֆոնին գուցե երբեմն հայտարարությունները ավելի գործուն են լինում։